Հա, իհարկե, գերիների եւ ապօրինի պահվող անձանց հարցը, ընդհանրապես հումանիտար հարցերը այս մեծ օրակարգի կարևոր մաս են, ցավոտ մաս են, երևի այն եզակի հարցերից է, որտեղ ընդհանրապես, ուրեմն, ասի կառուցողական խոսակցություն չի ստացվում ունենալ։ Վերջին բանը, որ եղել է շոշափելի, դրանից հետո խոսակցություն անշուշտ եղել է եւ այսօր էլ կա, բայց չի հաջողվել, չեն պսակվել հաջողությամբ։ Վերջին բանը, եթե ես չեմ սխալվում, ԿՈՊ-ի շրջանակներում ուրեմն մեծ փոխանակությունն էր, դրանից հետո չի ստացվում եւ այստեղ երևի ոչ մեկս էլ մեծ ուրեմն ուրախ լուրեր հայտնելու ուրեմն տեղ չունենք եւ դա ակնհայտ է։ Մենք կարծում ենք, որ եթե մեզ հաջողվի ունենալ վերջնական, իսկական, ստորագրված խաղաղություն, կգնանք առաջ, օրինակ, դելիմիտացիայի գործընթացով, մի հայտարարի կգանք ենթակառուցվածքների ապաշրջափակման, ուրեմն, գործընթացով եւ ընդհանրապես կլինի այդ իրական կարգավորում, առաջ կգնան մեր հարաբերությունները։ Մենք վստահ ենք, որ նու գոնե, եթե մինչև այդ էլ հարցերը, հումանիտար հարցերը չստացվի լուծել, գոնե այդ պահին ավելի բարենպաստ Պարոն Միրզոյան,